Համեցեք։ Չի, նստեք։ Չէ, չէ, ասեք։ Կներեք։ Ասեք։ Աստուծմէ, իմ տղան լարվածություն ունի հիմա աշխատանքի չեն ընդունում։ 63 Քանի դատվածություն ունի։ Մի հատ։ Մի։ Ես ստացա։ Ձեզ հետ ա եղել։ Ինձ հետ ա եղել։ Որտե՞ղ։ Ես բանը, Կոշում։ Արի հասարակ պահակ չէր, որ հիմա դատվածություն կապել է։ Դե հիմա դա գիտեք սուբյեկտիվ բան է, ինքը պիտի շփվում է, շփման արդյունքում ա տպավորություն թողում չէ, ինքը պիտի դրա վրա աշխատի, որ այնպիսի տպավորություն թողնի, որ արժի իրան ընդունել։ Մյուսը գնաց աշխատեց, թղթեր ուզեցին, դոկումենտներ, անեցին, հետո գալիսին ասում են, ենք ափսոսում, որ Դե դա էդ եմ ասում էլի, մի քիչ սուբյեկտիվ ա, պիտի ինքը իրա վրա աշխատի, որ ընդունեն աշխատանքի։